Ազատիր մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի դիտողներ, այսօր Տիր մեդիայի հիմքահաղորդման հերթական թողարկումն է, և այսօր մենք հյուրընկալել ենք փաստաբան Հարություն Բաղդասարյանին։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան, ուրախ ենք ձեզ հյուրընկալելու մեր տաղավարում։ Պարոն Բաղդասարյան, այսօր մենք կխնդրենք ձեզ մեկնաբանել, քննարկել Ուկրաինայի պատերազմի շուրջ կատարվող իրադարձությունները և մասնավորապես ինչպես են դրանք անդրադառնում մեր տարածաշրջանի այլ երկրների դերակատարությանը, այնուհետև անդրադառնանք նաև ներքաղաքական հարցերին, պատերազմի ընթացքում տեղի ունեցած տարբեր դրվագներին առանձին-առանձին։ Խնդրեմ, սկսենք ընդհանուր գնահատականից և ձեր դիտարկումներից։ Շնորհակալություն։ Այդ հարցը այսօրվա դրությամբ իրականում շատերին է հետաքրքրում, թե ինչ աղերսներ ունի ուկրաինական պատերազմը մեր պատերազմի հետ, և արդյոք մենք և ուկրաինացիները կարգավիճակով նույնն ենք, թե հակառակը մենք և ուկրաինացիները հակադիր բևեռներում են գտնվում։ Իմ պատկերացմամբ 2020 թվականին Ռուսաստանը Հայաստանում այդ լայնամասշտաբ պատերազմական գործողությունները սկսեց, Հայաստան ասելով նկատի ունեմ Արցախում, սկսեց այն պարտպատճառով, որ ինքը ուներ պայմանավորվածություն Էրդողանի հետ, որ Էրդողանին որոշակի զիջումներ է անելու, որպիսի Էրդողանը հետագայում իրան չխանգարի Ուկրաինա ներխուժման ժամանակ։ Սա իմ անձնական դիտարկումներն են, չունեմ որևէ հիմնավորում, բայց կյանքը բերել է, հանգեցրել է նրան, որ այսօր Թուրքիան որոշակի առումով չի միանում պատժամիջոցներին, չի իրականացնում այն գործողությունները, որ ՆԱՏՕ-ն է իրենից պահանջում, և վերջին հաշվով նաև որոշակի տնտեսական հնարավորություններ է տալիս Ռուսաստանին, այդ թվում նաև փողերի Ռուսաստան Թուրքիայի միջոցով փողերի ու չասենք լվացման, բայց ձեռք բերման ճանապարհ է հարթում Ռուսաստանի համար։ Այս առումով ես գտնում եմ, որ Ռուսաստանը Հայաստանի միջոցով ճանապարհ հարթեց դեպի Ուկրաինա։ Ուկրաինական հայ-ուկրաինական հարաբերությունների նմանությունը ես կապում եմ նաև նախորդ դարասկզբին տեղ ունեցող իրադարձությունների հետ, որովհետև Ուկրաինական առաջին հանրապետությունը, դեմոկրատական հանրապետությունը 17-19 թվականներին մոտավորապես նույնպես կործանվեց, ինչպես Հայաստանի առաջին հանրապետությունը, կամ ինչպես ընդունված է ասել, Հայաստանի հանրապետությունը, միակ հանրապետությունը, որովհետև այն ժամանակ նույնպես կարմիր բանակը Ուկրաինայում կործանեց ուկրաինական դեմոկրատական երկիրը նույնպես, և կարմիր բանակը Հայաստանում վերացրեց Հայաստանում անկախությունը, Հայաստանի պետականությունը։ Այս առումով Հայաստանի և Ուկրաինայի նմանություններ առկա են։ Մեկ խնդիր կա, միշտ մեզ մեղադրում են հարցում, թե Ուկրաինան փաստորեն ըստ էության Ղրիմը ուզում է, որ իր կազմում լինի, որովհետև ռուսական այն խնդիրը, որ 19-րդ դարից, որ Ղրիմը ռուսական տարածք էր եղել, իսկ սովետական Ուկրաինայի 1953 թվականից սկսած սովետական Ուկրաինայի տարածք էր, մեր ու ուկրաինացիների հարաբերությունները, այսինքն մեր Արցախի և Ուկրաինայի Ղրիմի հարաբերությունները, ասում եմ, որ իրար չի համապատասխանում։ Ես հակադարձում եմ դրան, երբ մենք դիտում ենք Ղրիմը որպես Ուկրաինայի մաս, իհարկե հետագայում ինչ որ մի օր մենք անդրադառնանք 1856 թվականի Փարիզի պայմանագրին, Ղրիմը ինչպես անցավ ռուսական կայսրությանը, դրա փոխարեն Կարսը տրվեց Թուրքիային, բայց դա այսօրվա խոսալու նյութը չէ։ Ղրիմը ինչպես որպես Ուկրաինայի տարածք եւ Արցախը որպես Հայաստանի տարածք, երբ մենք այս զուգահեռներն ենք տանում, ապա հստակեցվում է, որ մեր և Ուկրաինայի հարաբերությունները նույնական են, և Ուկրաինան ամենևին էլ Հայաստանին թշնամի կամ հակառակ երկիրը չէ։ Այնինչ, որ լրատվամիջոցներ ասում են, թե Զելենսկին շնորհավորեց Ալիևին կամ ֆոսֆորային զենքերին օգտագործում և նման ապուշությունները, որ լսնում են լրատվական դաշտ, սա նույնպես ռուսական քարոշչյա մեքենայի դաշտից է, մեկ պարզ պատճառով որևէ ապացույց չկա, որ ուկրաինացիներն են ֆոսֆորային զենք օգտագործել, առավել ևս, որ ներկայումս դիտում ենք, թե ինչպես են ուկրաինական քաղաքների վրա այդ ֆոսֆորային զենքերը կիրառվում,
կողմ, այսինքն ռուսների կողմից, եւ երկրորդ, եթե Զելենսկին շնորհավորել է Ալիևին, ապա Պուտինը Ալիևին պարզացում էր, որ Ղարաբաղը Ադրբեջանը, այսինքն Պուտինը շատ ավելի վատ բաներ ասում, քան Զելենսկին, հետո Զելենսկին որևէ պարտավորվածություն չուներ Հայաստանի նկատմամբ։ Ինչ վերաբերում է Զենքի վաճառքին, ապա Ուկրաինան մոտավորապես նույնքան Զենք է վաճառել Հայաստանին, որքան Ադրբեջանին։ Որևէ մեկը չի ասում, որ Ադրբեջանին ըստ պաշտոնական տվյալների 6 միլիարդ, ոչ պաշտոնական տվյալներով 10 միլիարդ Զենք է վաճառել Ռուսաստանը Ադրբեջանին։ Այն պայմաններում, երբ Ռուսաստանը համարվում էր Հայաստանի դաշնակիցը։ Այս առումով մենք պետք է կարողանանք հստակ պատկերացում ունենալ Ուկրաինայում այսօրվա գործողությունները, Ուկրաինայի հաղթանակը նաև մեր երկրի, մեր պետության, մեր ազգի հաղթանակն է։ Այս առումով մենք պետք է ցանկացած դեպքում նեցուկ, սատար եւ բարոյահոգեբանական առումով կանգնենք ուկրաինացիների կողքը։ Առավել եւս, եթե Ուկրաինան մենք համարում ենք, ուկրաինացիներին համարում ենք բուն սլավոնական ազգի նախահայրը, այսինքն ռուսների է թվում նախահայրը, ապա մենք պետք է մեր հարաբերությունները ավելի հստակեցնենք այսպես կոչված ծնող ազգի հետ, իսկ ծնող ազգը կրայնացիներն են, իրենք, որ իրենց, իհարկե կրայ առնով պետք է հասկանան կրայ, տարածք, երկիր, մայր երկրի մասին է խոսքը, 18-19-րդ դարում այդ տարածքը կոչվում էր Մալարոսիա, իսկ հետագայում ռուսական, սովետական, այսինքն հեղափոխությունից հետո ըստեյության անվանվեց Ուկրաինա եւ նկատի ունեմ, որ ռուսական, Ռուսաստանի կողք։ Սա է հիմնական պատճառը, որ Պուտինն ասում էր, որ դա Ուկրաինա գոյություն չի ունեցել, դա, այսպես ասած, ռուսական կայսրության մի մասն է։ Հայաստանն էլ է եղել ռուսական կայսրության մի մաս։ Եթե մենք ռուսական կայսրության մասին եք խոսում, 1914 թվականին Հայաստանը առավել եւս արևելյան մասը կամ արևմտյան Հայաստանի հսկայական նաեւ մասը ռուսական կայսրության տարածք էր։ Բա ինչի՞ թույլ տվեցիք ցեղասպանություն արեցին։ Այսինքն, եթե դուք համարում եք ձեր տարածքը, դուք պետք է նաև պատասխանատվություն կրեք բուն ցեղասպանության համար։ Մենք պետք է կարողանանք թե ռուսներին եւ թե ուկրաինացիներին յուրաքանչյուր հետ խոսել իր լեզվով։ Էնպես չի, որ եթե ռուսական կայսրության տարածք էր Ֆինլանդիան, Լեհաստանը, ապա ցանկացած դեպքում սա վաղը մյուսօր պետք է միանա Ռուսաստանին։ Աշխարհում այնքան տարածքներ են եղել, որ դուրս են եկել կամ ներս են մտել։ Ինչևէ, ես համենայն դեպս այն մտքին եմ, որ մեր հոգեբանության մեջ պետք է լինի, որ Ուկրաինան Հայաստանի թշնամի երկիր չէ։ Պարոն Բաղդասարյան, ձեր խոսքում Ուկրաինայի ու Հայաստանի հնարավոր շահերի համադրման մասին խոսեցիք, այստեղ կհամաձայնվեմ ձեր հետ, քանի որ փորձագետները ուկրաինացի նույնպես գնահատում են, որ ուժեղ Ուկրաինան տարածաշրջանում հակադրվելու է Թուրքիայի հետ, որպես Սևծովյան երկրներ, նրանք չեն ցանկանալու մեկը-մեկի հզորությունը, եւ ուժեղ Ուկրաինան հակադրվելով Թուրքիային պետք է արդեն դառնա բնական դաշնակից Հայաստանի եւ նաեւ Վրաստանի հետ։ Վրաստանի հետ նրանք որևէ խնդիր այս պահին էլ չունեն եւ դաշնակից պետություններ են համարվում։ Այստեղ հնարավորություններ են բացվելու հայ-ուկրաինական եւ Վրաստան-Հայաստան կամրջով մինչեւ Պարսկաստան ու Հնդկաստան գնացող այս մեծ ծրագրի համար, որը մյուս կողմից, եթե տեսնենք Ուկրաինային սատարող երկրներից, դա եվրոպական երկրներն են, Մեծ Բրիտանիայի գլխավորությամբ դառնում է համամոլորակային նշանակության գիծ, այո։ Ինչպես եք դուք վերաբերվում այս փաստին ու ձեր դիտարկումները, խնդրեմ։ Ես նաև կավելացնեի Բուլղարիան, որովհետև վերջերս արդեն բուլղարացիները նույնպես սկսել են պրո-ուկրաինական գիծ տանել, թեպետ նախկինում այդպես չէր, որովհետև դեռևս սովետական պետության ժամանակաշրջանում, եթե թույլատրվում է ռուսերեն ասում ենք կուրիցանի պտիցա, բուլղարիանի զագրանիցա, այսինքն Բուլղարիան միշտ դիտվել էր որպես սովետական միության 16-րդ հանրապետությունը, բայց հիմա նաև Բուլղարիան է արդեն Ուկրաինային պաշտպանող գործողություններ անում, Բուլղարիայի միջոցով, Բուլղարիայի տարածքով զենքա մտնում Ուկրաինա, եւ սա շատ կարեւոր է։ Այո, Սևծովյան տարածաշրջանում ակնհայտ երևում է, որ Թուրքիայի դերի նսեմացում պետք է գնա Թուրքիայի դերի նսեմացման։ Հակառակ դեպքում Թուրքիան կդառնա տարածաշրջանի ամբողջությամբ գերտերությունը, մանավանդ Ռուսաստանի պարտությունից հետո, եւ ոչ մեկին պետք չէ։ Իսկ դա, այո, ներկա պայմաններում, եթե նայենք էլի դիվանագիտական եւ քաղաքագիտական տեսանկյունից,
Տեսեք, Թուրքիան երկու անգամ Միացյալ Նահանգներին ըստ էության մերժել է։ Մեկը, որ Միացյալ Նահանգները պահանջել է Բոսֆոր դարդանելը փակել եւ հնարավորություն չտալ, իհարկե հիմա մեկ-մեկ եւ բացում է եւ փակում է, սա նեղուսների հարցում, եւ երկրորդը, որ այս 400-ները փոխանցի Ուկրաինային, երկուսն էլ մերժել է Թուրքիան։ Իհարկե այս պարագաներում Մոսկվա հածանավի կործանումից հետո ռուս-թուրքական հարաբերությունները անպայման լարվելու են, մեկ պարզ պատճառը, որովհետև Ռուսաստանը պահանջելու է Թուրքիայից, որ թույլ տա Խաղաղօվկիանոսյան հածանավերը, նավատորմից հածանավ տեղափոխվի Սևծով, որը խնդիր է։ Այսօր կան նաև ռուսական նավեր, որոնք միջերկրական ծովում են, պարզապես ճոճվում, որովհետև Թուրքիան թույլ չի տալիս, բայց խնդիրը հետևյալն է, որ Թուրքիան թույլ է տալիս այն ժամանակ, երբ որ դրա դիմաց որոշակի զիջումներ է արվում։ Կոնկրետ Պուտինի եւ Էրդողանի այսօրվա խոսակցությունների արդյունքում կարելի է հասկանալ, որ ըստ էության Էրդողանը համաձայնել է որոշակի իր սանկցիաներն ու չասենք սանկցիաներ, այսինքն իր արգելափակումները վերացնելու առումով։ Հատկանշական է, որ Ռուսաստանի համար այսօր մնացել են Սերբիան, Հունգարիան, Թուրքիան Եվրոպայում, այս երկրները, որոնցից մեկը, մասնավորապես Թուրքիան, Սևծովյան տարածաշրջանում լուրջ դերակատարում ունեցող երկիր է։ Ինչու պետք է մենք անպայման կարողանանք ուկրաինացիների հետ հարաբերությունները լավացնել, որովհետև քիչ առաջ, որ ասում էի, Ղրիմի հարց կա, երբևէ Թուրքիան չի համակերպվելու այն մտքի հետ, որ Ղրիմը թողել է Ռուսաստանին, հիմա էլ նաև Ուկրաինային, այս հարցում անպայման ուկրաինա-թուրքական հարաբերությունները կվատանան, բայց երբ այսօր Ուկրաինան այդ աստիճանի զինվում է, սա ենթադրում է, որ վաղ թե ուշ Ուկրաինան, տեսեք ինչքան մետաղ կա Ուկրաինայում, այդ ամբողջը գնալու է հնոց, այդ ամբողջը նորից դառնալու է տեխնիկա։ Եվ պատահական չէ, որ հիմա արդեն ոչ միայն Եվրոպան արևմուտքը Ուկրաինային զենք է տրամադրում, այլև նաև տեխնոլոգիա։ Այո, եւ դա Ուկրաինական բանակը շատ մոտ ապագայում տարածաշրջանում զենք արտադրող դառնալու որոշող դերակատար։ Էլ ինձ ինչ եք անցել, շատ ճիշտ եք ասում, որովհետև այս պարագաներում, երբ որ տարածաշրջանում գերիշխողը դառնալու է Ուկրաինան, իսկ այսօր աշխարհը պարզ ցույց է տալիս, որ ինքը օգնում է առանց այլևայլությունների, Ջոնսոնը եկավ Կիև, մեկ շաբաթ չանցած Մոսկվա հածանավը կործանվեց, պատմության մեջ հենց այնպես, այն որում կործանվեց այն օրը, որ Տիտանիկներ կործանվել, հենց այնպես ոչ մի բան չի լինում։ Մարդիկ ասել են, այդ նույն Մոսկվա հածանավը եկել էր Զմեյինի կղզի եւ ասում էր, թե ուկրաինացիներին թողեք տարածքը, ձեր հետ խոսում է ռուսկի կարաբն, ինչ ասեն, ասեն ռուսկի կարաբն ուղարկեցին 3 հարանոց տեղ եւ վերջապես էլ եղա, այսինքն բանը ասցին, բանը արեցին։ Սա խոսում է այն մասին, որ այսօրվա աշխարհի երկրները ամեն կերպ օժանդակելու են Ուկրաինային, որովհետև Ուկրաինայի պարտությունը ենթադրում է արևմուտքի պարտության, ենթադրում է նաև արևմուտքի համար լուրջ խնդիրներ, հզոր Ռուսաստան այսօր որևէ մեկին պետք չէ։ Հասկանալի է, այստեղ միանշանակ եւ ինչպես նշեցիք, որ Ուկրաինային ամեն ձեւ ուժեղացնելու են եւ Ուկրաինան արժանացել է կարծես թե այդ պատվին, քանի որ ամբողջ ազգը պապացել է, որ պատրաստական է ազատության եւ ինքնիշխանության համար։ Ես ներողություն եմ ձեզ խնդրում, արդեն ասեք, որ Ուկրաինայում ձևավորվեց ուկրաինական ազգ, քաղաքական ազգ, որը չկար միջավայր, որը պատրաստական է իր իշխանության համար եւ ազատության համար պայքար մղել, որքան որ անհրաժեշտ է։ Պարոն Բաղդասարյան, պատերազմի ընթացքում նաև տեղի են ունենում ըստ իրավագիտական գնահատականների պատերազմական հանցագործություններ, եւ այդ գործերը գիտենք, որ այժմ էլ քննվում է Հագայի միջազգային դատարանում։ Ձեր մասնագիտական տեսանկյունից ինչպիսի մեկնաբանություններ կանեք Կիևի մարզում տեղի ունեցած մեր Կիևյան Եվ ոչ Ուկրաինայում, եւ Մարիուպոլ քաղաքում գիտենք, որ ռմբակոծվեցին ծննդատներ, դրամատիկական թատրոնի շենքը, 80%-ը բնակվոնդի եւ այլն եւ այլն։ Խնդրեմ։
Շնորհակալություն, ուրեմն միջազգային քրեական իրավունքը մի շարք հանցագործություններ է դիտում միջազգային իրավունքի տեսակետից հանցագործություն, մասնավորապես ցեղասպանություն, մարդկության դեմ ուղված հանցագործություններ, ռազմական հանցագործություններ, այսինքն ամեն հանցագործություն չի, որ միջազգային իրավունքի տեսակետից դիտվում է որպես միջազգային քրեական իրավունքի դիտարկման հարց։ Հարցը այսօր խնդիրը հետևյալն է, թե ինչ դատարան ստեղծեն ուկրաինական հարցը քննելու համար։ Կա այսօր Հագայի քրեական դատարանը, որը մասնագետները գտնում են, որ Հագայի քրեական դատարանը, օրինակ, այնպես ինչպես Միլոշևիչին տարան ընդեղ դատեցին եւ նույնը չդատեցին, Միլոշևիչը մեռավ, գտնում են, որ այս պարագաներում Հագայի քրեական դատարանը չի լինի այն դատարանը, որը ամբողջ ուկրաինական գործողությունների համար հնարավորություն կունենա պատասխանատվության կանչելու, որովհետև 1-2-3 հոգու։ Խնդիրը Նյուրնբերգյան դատավարության նման դատարան ստեղծելն է, այսինքն պատասխանատվության կանչելու ողջ անձնակազմին, իսկ առաջին վերին էշելոնի, իսկ երկրորդ, երրորդ էշելոնների հանցագործներին հնարավորություն տալ ներպետական օրենսդրությամբ դատելու, ընդ որում սա կարող է լինել եւ ուկրաինական եւ ռուսական օրենսդրությամբ։ Ինչու? Որովհետեւ ցանկացած երկիր նաեւ իր տարածքում միջազգային հանցագործությունների վերաբերյալ քրեական օրենսգրքում դրույթներ ունի եւ հնարավոր է հենց իր քաղաքացուն ինքը դատել որպես միջազգային հանցագործի։ Այստեղ խնդիրն առաջանում է, թե ինչպես բերման ենթարկել կամ ինչպես ազատությունից զրկել այն մարդկանց, որոնք համարվում են միջազգային հանցագործներ։ Միացյալ Նահանգների նախագահը Պուտինին հայտարարեց հանցագործ, հայտարարեց մսագործ եւ այլն։ Եթե Թալերյանին այսօր հիմա մեջ բերենք, ինչ էր ասում, ասում էր դա հանցագործություն չի, դա սխալ է։ Այսինքն սխալն այն էր Ուկրաինայի վրա հարցը, դա շատ ավելի մեծ բան է, քան հանցագործությունը։ Խոսքը միջազգային դատարանի դատախազ Կարլո Դել Պոնտեի մասին է, երբ որ նա այլ հայտարարեց, որ դիմեց դատարանին, որպեսզի իրեն սանկցիա տա այս մարդկանց կալանավորելու առումով։ Ինչ է, նախ Կարլո Դել Պոնտեին պետք է կարողանանք հիշել, ինքը ռուսական որոշակի գործողությունների մասնակից է դեռևս Լուշկովի ժամանակ, երբ որ Կրեմլն էին նորոգում, այնտեղ Մաբետեքս այդպիսի կազմակերպություն կար եւ Կարլո Դել Պոնտեն հայտնաբերել էր, որ այդտեղ տեղի ունեցել փողերի լվացում եւ այլն։ Դա դեռևս Ելցինի ժամանակ էր, հետագայում որոշակի հարցով այնտեղ խոսքը վերաբերում էր Լուշկովի կնոջ եղբորը, ով որտեղ այսպես նորոգումներ եւ այլն։ Այսինքն Կարլո Դել Պոնտեն լավ գիտի ռուսական քաղաքական վերնախավի գործողությունների ամբողջությունը։ Այս առումով քրեական հարթության մեջ դիտելով Կարլո Դել Պոնտեի գործողությունները, ակնհայտ է, որ նա հենց այնպես չի ասի, որ ինձ տվեք այդ մանդատը, սանկցիան, որպեսզի ես կարողանամ կալանավորել։ Հարց մեկիչ այլ է, ինչպես պետք է բունկերում գտնվող Պուտինին կամ իր այդ մեղսակից գործընկերներին կարողանան հայտնաբերել եւ ձերբակալել։ Հարցի պատասխանը շատ հեշտ է, այնպես ինչպես Սադամ Խուսեյնին, այնպես ինչպես Մուամար Կադաֆին, այնպես ինչպես Ռադավան Կարաջիչին, այնպես չի, որ հնարավոր չի, բայց շատ ավելի օպտիմալ տարբերակ կա, որը որ այսպես մեր խոսակցական նյութի մեջ է։ Այդքան գումար է սարեցրել 620 միլիարդի։ Ասեք, այդ գումարից ինչ որ գումարը թույլ տվեք, տվեք ինչ որ օլիգարխի, ասում եք ընկեր օլիգարխ, քեզ այսքան փող հնարավորություն ենք տալիս, քթեք Պուտինին բերեք։ Պատկերացեք, մեկին ասեք 1 միլիարդ կամ 20 միլիարդ փող ենք տալի։ Իրան ճղելով կեթան Պուտինին կգտնեն, կբերեն։ Ուզում ասացնել, եթե ես եմ այսքան բանը հասկանում, Կարլո Դել Պոնտեն հաստատ հասկանում է։ Ու դժվարը սանկցիա ստանալն է։ Դրանից հետո բոլոր գործողությունները իր դրամաբանական դաշտում։ Նախ տեսեք, Պուտինի մոտ ով է գնում կամ Պուտինի հետ ով է հանդիպում, կամ Լուկաշենկոն, կամ հանդիպում է Հայաստանից գնացած վարչապետի պաշտոնը զբաղեցնող ինչ-որ մեկը։ Ինչու? Որովհետև տեղն ընկած տեղը պետք է ցույց տան, որ ինքը բունկերից դուրս է գալի, անհրաժեշտ է այդ մարդկանց ցույց տալով ասեն, որ հələ չի մեռը, սաղ է Պուտինը, բայց
Երբ որ դու նայում ես այս իր հանդիպումների ժամանակ այդ ջղաձգումը մկանների կծքում, պարզ հասկանում ես, որ այդ պարզապես այդ 1-2 րոպեի ընթացքում այդպես հանգիստ, երևի ամբողջ ընթացքում նրանք խոսում են լարված, ջղայնացած, իսկ ավելի մոտ մարդիկ խոսում են, ասում են, որ Պուտինը իր խոսակցության ժամանակ չափերն անցնում է, չի կարողանում ինքն իրան տիրապետել, ասում են, որ նաև ինքը հոգեկան լուրջ խնդիրներ ունի, որովհետև մարդկային օրենք, երբ որ նայում են, ինչպես ոնց կարող է, որ մարդը հաճույք ստանա, որ քաղաքները, ինքը գնում է քաղաքները ազատագրելու և այդ քաղաքները վերացնում է, իսպար վերացնում է, ինչպես ասիք, Մարիուպոլը, Խերսոնը և մյուս քաղաքները, հետագայում, եթե այդ ամբողջը նույնիսկ տեսականորեն պատկերացնենք, որ անցնում է իր տիրապետության տակ, ավերակներից Արտաշես թագավորն ինչ էր ասում, Արտավազ թագավորը ասում էր, ավերակածս ինչպես թագավոր է, այդ ավերակներին ինչ է անել։ Եթե այսօր Ազովստալը ինքը ռմբակոծում է եւ վաղը ենթադրենք Մարիուպոլը իրեն եղավ, Ազովստալը չաշխատեց, իր ինչին ա պետք։ Նիկոլայևը ռմբակոծում է, երբ որ Նիկոլայևը Մոսկվա հածանավ էր ստեղծում, այսօր այդ գործարանը չի լինելու։ Օբյեկտիվորեն հասկանալի է, Պուտինի շրջապատնելը հասկանում, որ այս մարդը չի ըստեյության կարգավորում ինքը իր գործողությունները, հրամանը տալիս է, թե ինչ կլինի, գնացեք կատարեք։ Ռացիոնալությունի զուրկ է։ Այո, իրացիոնալ դաշտում է, որովհետև իրեն պետք է, որ մայիսի 9-ին ինչ-որ պետք է անցկացնի զորահանդես կամ շքահանդես, չգիտեմ ինչ։ Հա մայիսի 9-ի այդ շքահանդեսի համար պետք է տանկերը հետ բեր, Կանտիմիրովյան դիվիզիան ամբողջությամբ մնացել է Ուկրաինայի դաշտերում։ Ոնց են բերելու, ոնց, այսինքն եթե նույնիսկ հետ եկավ, դրանք եթե են կարողանալու ներկել, մաքրել, որ հալա անցկացնել պարադով է։ Սա կյանքը խոսում է այդ մասին, որ իսկապես այդ մարդը տեսական կյանքից կտրված, այսինքն բունկերում ապրելով, և եթե ինքը աշխատում է միայն պապկաններով, իրան բերում տալիս են այսքան կտոր, որ այսօր էսինչ էսինչ բան ասեց, այսօր էսինչ էսինչ բան ասեց, ինքը ասում է, հա զանգ բան արեք, միացրեք ես Սի Ձինպինի հետ, կպայմանավորում ես այս հարցերը կլուծենք։ Չինաստանը ակնհայտ այսօր, եթե չասենք պրոամերիկյան, ապա ոչ պրոռուսական քաղաքականություն է տանում, այսինքն չի պաշտպանում Ռուսաստանին։ Ապրանքաշրջանառության թվերը միայն արդեն շատ իմաստով արդեն 900 միլիարդ դոլար առևտուր Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ է եւ ընդամենը 140, հա, եւ նույնը Հնդկաստանը, եթե համատենք 100 կարծեմ 27 միլիարդ Ամերիկայի հետ է եւ ընդամենը 8-ից 9 միլիարդ Ռուսաստանի հետ է։ Այնտեղ նայել հիմնական ուզենք։ Շատ ճիշտ եք, Ռուսաստանը կորցնում է իր հնարավոր բոլոր գործընկերներին, բայց մյուս կողմից է ռուսական ռոպագանդան շատ լավ փորձելու է այդ իրենց կենսազանգվածի համար հեռուստատեսին հավատացող այդ պատկերավոր հաղթանակը ճակերտների մեջ ասած կերտել, քանի որ արդեն տանում են այդ թեզը, թե դե ինչ եք ուզում, մենք ամբողջ ՆԱՏՕ-ի հետ ենք պատերազմում, արդեն հաղթած ենք, էլ անելու բան չունենք, պետք է դուրս գանք, այնպես որ մի բան կգտնեն, որ ասում է Աստված իրենց հետ, չնայած այս դեպքում դժվար թե Աստծու հետ կապ ունենան։ Սատանան իրենց հետ։ Պարոն Բաղդասարյան, հիմնականք հետաքրքիր մի երևույթի, որը կոչվում են 5-րդ շարասյուն քաղաքագիտական լեզվով, տեսանք վերջին օրերին, որ Ուկրաինայում Կրեմլյան այդ 5-րդ շարասյան պարագլուխը ձերբակալվեց, Մեդվեչուկ ազգանունով հայտնի այդ պատգամավորը Ռադայի, որը ըստ փորձագետների փոխարինում էր Ուկրաինայում ամեն ինչին, եւ ՖՍՊ-ը, եւ ԳՌՈՒ-ը, եւ մի խոսքով գործակալական ամեն հարցով նրա մոտ էին գնում հաջախորդները, եւ մենք տեսնում ենք, որ նույն կերպ Հայաստանում գործող 5-րդ շարասյունը Կրեմլյան շատ ոչային առումով չի տարբերվում, կարող ենք ասել, որ շատ նման է, եւ այս վերջին օրերին, բառացի օրեն վերջին օրերին, լավ ակտիվացել են եւ փաստորեն ուզում են աշխարհին ցույց տալ, որ Հայաստանում կարող է ժողովուրդ համախմբվել ինչ-որ մի անձի շուրջ, ով որ հայտնի կրիմնաշիստ է, իր բարերով խոստովանել է, որ չեկիստ է, եւ փաստորեն այս գործընթացն է գնում, այնտեղ կորցնելով, այստեղ ուզում են վերցնել։ Հիմա այս առումով ինչպես կմեկնաբանեք ու ինչ խոսք ուղեք մեր ժողովրդին, որպեսզի թափ գնահատեն վիճակը, հասկանան, որ դա ինչ մահացու ու կործանարար հետևանքներ կարա ունենա
մեր հասարակության համար, ել չեմ ասում պետության, եթե մենք հանկարծ սխալ կողմնորոշվենք այս դժվարին ու այս տատանվող աշխարհի վիճակում, խնդրեմ։ Վիկտոր Մեդվեչուկին, երբ որ ձերբակալեցին, իհարկե սկզբնական շրջանում խոսում էին, որ Մեդվեչուկը Ուկրաինայում չէ, թեպետ մարդիկ կային, որ թերահավատորեն էին վերաբերում, թե Մեդվեչուկին կարող է ձերբակալել, որովհետև պատկերացրեք, որ Զելենսկուն ընդդիմադիրները, որոնք որ պատերազմի ժամանակ դարձան մեկ միասնական բանակ, բայց համենայն դեպս թույլ էին տալիս իրենց, որ ասում էին, բա ուր է, ենթադրենք կոնկրետ, ասում էին, ուր է Մեդվեչուկը։ Եվ որ Մեդվեչուկին, Հայաստանում իրադարձությունները երբ սկսեցին ծավալ, որ Մեդվեչուկին բռնել էին։ Այսինքն, սա նույն ձեռագիրն է, եթե Մեդվեչուկին բռնել են, ուրեմն պետք է մեկ այլ տեղ Մեդվեչուկ ստեղծեն, որպեսզի ուշադրությունը տեղափոխվի մի քիչ այլ դաշտ, որպեսզի այդ նույն Շարասյան, նույն մարդիկ պատկերացրի, որ չի բացառվում, որ Ուկրաինայից որոշակի փոքրիկ Մեդվեչուկներ Ուկրաինայից փախնեն դուրս գան եւ որպեսզի գան այստեղ այդ նույն գործողությունները շարունակեն։ Ինչու պետք է Ուկրաինան ինչ է ցույց տալիս, Ուկրաինան ցույց է տալիս, որ ինքը լինելով ԿԳԲ-ի գործակալների երկիր, շատ զարմանալի է, որ Ուկրաինայում ըստ էության, Ուկրաինայում նույն դասակարգն էր, ինչպես եւ Հայաստանում, որովհետեւ սա օբյեկտիվ իրականություններ չէր կարող Յանուկովիչը այնտեղ նախագահ աշխատել, ինչի մասնա խոսքը։ Եթե ես ինձ թույլ կտամ ասելու, որ ամենևին էլ ես այն մտքին չեմ, որ Զելենսկին արևմուտքի ներկայացուցիչն է, ես միշտ այն մտքին եմ եղել, թեպետ հիմա կարող է լսեն եւ հակառակն ասեմ, Զելենսկին նույն Մոսկվայի ներկայացուցիչն է, այնպես ինչպես Հայաստանում։ Ես միշտ այն մտքին եմ եղել, որ Զելենսկուն Մոսկվան է բերել, որպեսզի պայմանավորվեն։ Մոսկվան թույլ չեր տա արևմուտքի ներկայացուցիչ գալ, բերել է մեկին, որի հետ Պորոշենկոյից հետո, այո, որը չէր ենթարկում իրեն։ Այո, որովհետև Պորոշենկոն արդեն չէր ենթարկում, բերել էր մեկին 73% հրե ազգությամբ նացիոնալիստների երկրում, առանց Մոսկվայի չէր կարող դառնալ նախագահ։ Սա օբյեկտիվ իրականություն է, սա մենակ ես չեմ ասում։ Սա, այսպես ասենք, պետք է որ ռուսական մատը մեջ խառը լինի։ Բայց եկել է ինչ որ մի պահ, որ եթե Զելենսկու հետ ի սկզբանե պայմանավորվել են, որ հա այդ Դոնբասը եւ այլն, Ղրիմը, Սրաթուղթը կգրենք, ոնց որ այսօր Հայաստանի ասում են ստորագրի հետագայում լավ կլինի, բայց իրողությունը փոխվեց։ Զելենսկու մոտ մտնում են այսպես կոչված ընդդիմադիրները, այսպես կոչված ռեալ նացիոնալիստները, ասում են, նայ Հայաստանին քեզ օր լացի, դու եթե նույնիսկ ստորագրես, քեզ բանի տեղ դնող չի լինելու, որովհետև Հայաստանը պատերազմից հետո ավելի շատ տարածք, ավելի շատ մարդկային ռեսուրսներ, ավելի դժվարություններ, ավելի պատերազմից հետո ավելի վատ վիճակում է հայտնվել, քան թե պատերազմի ընթացքում, հասկացի՞ք, քան թե պատերազմը շարունակվում է, քան թե եթե պարզ ասել են բա դեպքում կարող ենք չկարողանանք, ասել են դիմի աշխարհին, այն ինչ որ Հայաստանը չի արել, տեսեք, Հայաստանը Ուկրաինայի համար դասա եղել, այսինքն Հայաստանը դասագիրքը բացել են, արել են այն ինչ որ ավելի ճիշտ արել են Հայաստանի հակառակը, Հայաստանը չի դիմի աշխարհին, իրանք դիմել են աշխարհին, Հայաստանը պատերազմը վախեցել է անմիջապես, ասել է 35,000 մարդ կարող է կորտանվել, պետք է այստեղ իրանք չհամաձայնեցին, ասեն մեկա կոտորվելու ենք, ավելի լավը պատվով կոտորվենք, Հայաստանը ասեց խաղաղություն, բայց խաղաղության դիմաց ձեռք բերեց եւ պատերազմ եւ տարածքների կորուստ, հիմա եթե այսօր Ուկրաինան տարածքները ըստ էության կորուստ, այդ տարածքների կորուստը 14 թվականին էր Ուկրաինան կորցրել, Ուկրաինան Մոնթեի խոսքերն է ասում, խաղաղություն միայն մեր հաղթանակով, պիտի լավ միայն մեր հաղթանակով, եւ այսօր Ուկրաինան ցույց տվեց Կիևի հարցում, որ իրականում ստիպեց թշնամուն կանգնել, նահանջել, հետագայում Բուչան, Կրամատորսկի եւ այլը բացահայտվեցին, միակ քաղաքը, որ կարողացել են ու մարզկենտրոն նկատի ունեն մեծ քաղաքը, Խերսոնն է, որ ուզում են այնտեղ ռուսական դրոշ մին սահմանակից էր եւ տեխնիկապես է ավելի հեշտեր են, որովհետեւ Խերսոնին պահել հնարավոր չէր, ես ուկրաինական զինուժը հիմնականում կուտակված էր Չերնիգով, Կիև, Խարկով ուզում այդ ուղությամբ, որովհետեւ չէր կարող Ուկրաինան չուներ այդ բանակ,
Հետաքրքրական։ Այսօր ընթացքում է հզորանում Ուկրաինայի բանակը։ Հետո, երբ որ ուկրաինացիները, երբ որ նացիոնալիստ ուկրաինացիների մասին էին խոսում, երբ ասում էին, որ իսկապես պետք է դիմել ՆԱՏՕ-ին, որ զենք ստանանք, զենք ստանանք, զենք, երբ որ ՆԱՏՕ-ն միայն պատերազմից հետո սկսեց զենք մատակարարել, որովհետև իրենք էլ իրենց հետախուզական տվյալներով չէին հավատում, որ երեքօրից ավել կդիմեն Ուկրաինան։ Ոչ միայն չէին հավատում, բայց հիմա տեսան, որ հերոսաբար մարտնչում է, ազգ է ձևավորվում, այո, արդեն շատ, դրա համար հարցակողական ու ծանր հրետանի են, ասում են ինչ, մենք ձեզ զենքը կտանք հաջորդ վարկյանում, եւ Դմիտրո Կուլեբան իրենց արտաքին գործին նույն Չերչիլի բառերը կրկնեց, տվեք մեզ զենք, մնացածը մենք կանենք, ինչը որ Չերչիլը Ռուզվելտին էր դիմում եւ ԱՄՆ կոնգրեսին ժամանակ 1920 թվականին ես այդ նախադասությունը ասեմ կներեք, 1920 թվականին Պողոս Նուբարփաշան անգլիացիներին էր ասում, տվեք մեզ զենք, մենք կանենք 40,000 անոնց բանակ։ Հասկանում եք, երբ որ այսօր նայում ենք, այսօր Ուկրաինան անում է տիպիկ այն գործողությունները, ինչ որ մենք ենք արել, պարզապես Ուկրաինան հաջողության ասում, ինչու, որովհետև Ուկրաինան ինքը ցույց տվեց, որ ինքը արևմուտքի դաշնակիցն է, այն ինչ որ մենք տարիներ, հարյուրամյակներ շարունակ մենք չենք կարողանում ցույց տալ, արևմուտքն ասում է Հայաստան, ես ընդունում եմ քեզ, դու իմ դաշնակից, դու օբյեկտիվ իմ ու քոշայրը, մենք ասում ենք չէ, մենք Ռուսաստանի դաշնակից, ռուսից ավելի ռուս ենք, Հռոմի Պապից ավելի կաթոլիկ, ներողություն խնդրեմ, Հայաստանի եւ Ուկրաինայի հետ համատություններ արեցիք իրադարձությունների եւ նշեցիք, որ Ուկրաինան չի կրկնել Հայաստանի սխալները, այստեղ կարեւոր է մենք հասկանանք անհատի մեղքի եւ հավաքական մեղավորության պատասխանատվության տարբերությունը եւ այդ նուրբ գծի կարեւորությունը, կխնդրեի այս հարցին անդրադառնալ եւ Հայաստանում կատարված դեպքերի և ընդհանուր իրավունքը միշտ ելնում է մեղքի անհատականացման սկզբունքից, եթե կատարել է մեղք, պետք է ապացուցես մեղքը, որից հետո պատասխանատվության ենթարկես։ Քաղաքական հարթության մեջ երբեմն լինում է, եթե մեղքը նույնիսկ անհատական է, ապա պատասխանատվությունը լինում է կոլեկտիվ, համընդհանուր։ Սա իրավունքի տեսակյունից գուցե սա հնարավոր չի, բայց Նյուրնբերգյան դատավարությունը որոշակի առումով նաև հավաքական պատասխանատվության խնդիր էր դրել իր առաջ։ Այսօր հավաքական պատասխանատվության հարցը մանավանդ մեր համար շատ էական է, որովհետև եթե ինչ-որ մեկն ասում է, ես թիվ 1 մեղավորն եմ, բայց թե թիվ 1 պատասխանատու ունեմ, թիվ 1 մեղավոր, ինչ-որ նման բաներ ասում, որը տրամաբանության մեջ չի տեղավորում, այ մեղավոր ես, ուրեմն գնա կանգնի դատարանի առաջ, եթե մեղավոր ես, այդ լոլոները չի անցնում այսօրվա դրությամբ, բայց վաղը անցնելու է, ինչու, որովհետև այդ նույն խոսքերը գալու են իր համար, որպես ապացույց դրվեն իր մեղադրանքի հիմքում։ Ինչ է նշանակում կոլեկտիվ պատասխանատվություն։ Անհատականը թողնենք, անհատականը սա այն առնելու, որ ապացուցում ենք, որ այս մարդը պետության, հասարակության, ազգի նկատմամբ գործողություն է կատարել։ Դա կարող է լինել տարածքային ամբողջականության դեմ ուղված գործողություն, կարող է լինել կոռուպցիա, սահմանադրական կարգի խախտում, դավաճանություն եւ այլն։ Սա մեկ այլ խնդիր է։ Այսինքն մի 3-400 տարով այդ մարդուն կարելի է դատել, թե պետք է Հայաստանը 20 տարուց ավել չի նախատեսում։ Ինչևէ, սա մնաց։ Գալիս ենք պատասխանատվության պահը։ Վերջին հաշվով Հայաստանում 680,000 մարդ ձայնա տվել ինչ-որ մի ուժի, նույն ինչ-որ մեկին, որը նաև ինչ-որ ուժ էր ներկայացնում, որը այս երկիրը տանում է կործանման։ Երկուսից մեկն է։ Կամ այդ 680,000-ը պետք է կանգնի ասի, որ գիտես, ես քեզ այսպիսի լիազորություն չեմ տվել, այսպիսի մանդատ չեմ տվել, այս գործողությունները կատարելու թույլտվությունը չեմ տվել, կամ էլ ինքը պատասխանատու է լինելու վաղը 680,000-ը, ովքեր կողմեն քվեարկել։ Ոնց են գտնելու, թե ով ոնց է քվեարկել։ Լավ, 680,000 չեն գտնի, 1000 հոգու հաստատ կգտնենք, ովքեր որ նպաստել, օժանդակել են այս իշխանության ձևավորմանը։ Հա, թող հանկարծ չմտածեն, թե ասում եմ, եթե անդիմադիրները Հայաստան պատիվ ունեմ եւ այլն, եթե նրանց ձայն տվածները այսպես արդարանալու են, չէ, Հայաստանում ձևավորվել էր այսպես կոչված, շատերս ենք ասում, մուրճ մանգաղ աստղի դաշտ, սովետական միության ժամանակաշրջանի բան, դրա համար մուրճ մանգաղն ու աստղը անցան իշխանության, մնացածները չէին անցան, այսինքն Հայաստանում ձևավորվեց 100%-անոց պրոռուսական պարլամենտ, բոլորն էլ պատասխանատու են, բայց
ըստ էության հավաքական պատասխանատվության ենթարկվում է իշխանությունը եւ իշխանությունը բերած ամասնակցած։ Հիմա որ ասում ենք, տեսեք, կոնկրետ օրինակ եմ բերում։ Այսօր աշխարը Ռուսաստանի պետությանը եւ Ռուսաստանի քաղաքացիներին ըստ էության սանկցիա է տակագծել։ Այսինքն Ռուսաստանի քաղաքացին այսօր հնարավորություն չի ունենում միջոցներ հայթայտելու իր ընտանիքը պահելու։ Ինչի համար։ Դու ես, չէ՞, ասում եք 87% մենք Պուտինին պաշտպանում ենք։ Դե պաշտպանում եք, գնացեք Պուտինի հետ, խորտակվեք այդ նավի մեջ։ Սա է խնդիրը։ Հիմա վաղը, երբ որ երկրում, մեր երկրում պետություն կձևավորվի, կստեղծվի, այդ դեպքում այդ նույն հարցը հարցին առաջ են քաշելու, որ դուք որ այս ստեղծեցիք այս համակարգը, որ մեր երկիրը տարիներով կամ գուցե նաև տասնամյակներով հետ թողեցիք, սա ձեր մեղքն է։ Ինչ ենք անում, առումեն առաջին կարևորը, ովքեր աշխատել են իշխանության հետ, կալաբարցյանիստներ, այսինքն անկախ նրան, որտեվ այսօր իշխանության հետ աշխատել, նշանակում աշխատել են Մոսկվայի, եղել են Մոսկվայի ագենտները, կապ չունի ինքը KGB-ում ստորագրություն տվել է, չի, 8-րդականը, աշխատել ես իշխանության հետ, իշխանության ամբողջ գործողությունները ուղղված էր ռուս-թուրքական դաշինքի շահերը, վերջ, դու այդտեղ ես, ուրեմն առաջին թիվ 1 խնդիրը կլինի այս համակարգից որևէ մեկին աշխատանքի չեն ընդունում ինքն ու իր ամբողջ ընտանիքը, այսինքն անկախ առանց մեղքի պատասխանատվության հարցնա գալի այդտեղ, որովհետև եթե դու մասը կազմելով այդ իշխանության փողես վաստակել, հիմա կաշարկես վերցերը, թե պարզապես աշխատավարձ է ստացել, բերես քո ընտանիքն ես պահի քո երեխան էլ կրթություն ա ստացել, ես իրան աշխատանք չեմ տալի, սա առաջին։ Երկրորդ, շատ կարևոր է, որ նմանատիպ խոսակցություններ լինեն հանրային պարսավանք, Սովետը Մեծևի պատասխանատվության ձևուներ, հան նավիտ պաստավիտ, հանրային պարսավանք։ Երբ որ իշխան մոտ ասում են անցման արդարադատություն լուստրացիա պետք է լինի, դա արդեն ես պատասխանատվության ձևն եմ ասում, բայց թե հետո ինչպես կասեմ այդ հանրային պարսավանք, երբ որ դու մարդուն հրապարակավ մեղադրում ես, ենթադրենք սերժական, նիկոլական, քոչարանական եւ այլ լինելու մեջ եւ ապացուցում ես, այսինքն սա իր համար լինում է մարդ կա որ կասի, հա, ես այդպիսին եմ, խարան, խարան, այ եթե որ հնարավորություն ունենանք էշի վրա թարս նստածնել, շատ ավելի լավ կլինի, ինչպես հիմա այդ ձեր ասածն է։ Իդեպ լյուստրացիան Հայաստանում տեղի է ունենում մասնավորապես սոցիալական ցանցերով, եթե հաստատի տեղի ունենում իրավական տեսանկյունից, իրավական տեսանկյունից ազգային իշխանությունը, ազգային պարզապես բավական է, տեսեք շատ հետաքրքիր է, երբ որ սոցիալական ցանցերում, հիմա եթե վաղը միսօր մեզ քննադատողները անդեմ ֆեյքերը լինեն, տեսեք այս պարագաններում պարզ խոսում է այն մասին, որ ըստ էության իշխանությունը ընդունում է մեր ասածը, ինքը ֆեյքերին է հանում դեպի դուրս, իսկ նա ով որ իր դեմքով է խոսալու, ըստ էության նա ցույց է տալու իր ռեալ դեմքը։ Այս պարագաներում նմանատիպ խոսակցությունները, այդ ձեր մեդիան այս հանրապետությունում շատ կարևոր գործ է անում, այստեղ պետք է կարողանանք այս ամբողջը վերհանել, առանց վախենալու, անկախ դրանից թե մեզ ոնց են քարկոծելու, ինչ են ասելու, մենք պետք է կարողանանք այդ ամբողջը վերհանել, որովհետև տվյալ դեպքում եթե ինձ որ ասեն ավտոմատը պետք է վերցնես, գնաս կռիվ եւ այլ եւ այլ, իզնից այդ կռվող կարող է շատ քիչ, որովհետև լավագույն դեպքում մեկին ես խփեմ, երկրորդ հաստատ ինձ ա խփելու, արդյունքը շատ մոտ ա լինելու զրոյին, բայց այն գաղափարները, որ ես եմ արտահայտում, իմ ներկայացնում, որևէ մեկը կլինի ինձի կհակադրվի այստեղ, ինչ որ ձևով ճշմարտությունը, սա է այսօր խոսքը, սա պետք է այնքան վերհանենք, որպեսզի ոչ թե մենակ ասեն, հա, պետականություն ստեղծվի եւ առողջ քաղաքականություն ունենք, պետականաշինություն ունենք, որի միջոցով էլ անհրաժեշտություն չի լինի ավտոմատներով կռիվանելու, որովհետեւ հիմա 5-րդ, 6-րդ սերնդի անկոնտակտ պատերազմների են պատրաստ, որովհետեւ այսօր եթե մենք իրականում կարողացանք հանրության, տեսեք շատ քիչ ենք, չէ՞, օգտագործում ժողովուրդ, հələ դե ազգ հասկանալիա ընդհանրապես չենք օգտագործում, հանրություն ենք ասում, հասարակություն ենք ասում, մենք պետք է կարողանանք ստեղծել, մենք մեր ազգի ներկայացուցիչներս քիչ ենք, բայց պետք է կարողանանք հանրությունից վերածել ժողովրդի, որովհետև ժողովուրդը իրավաբանական կատեգորիա է, ժողովուրդը իրավունքներ ունեցող եւ պարտականություններ կրող խումբ է, մենք այսօր այս ժողովուրդը գնում է քվեարկում է, всё, բրцаվ, ինքը ասում է, ես ոչ մի բան չունեմ անելու, մենք պետք է բերենք իրավական հարցություն իրեն, որպես ինքը գիտակցի նաև պատասխանատվությունը, այսօր
Վաղը մի օր ամսի 24-ին ընտրությունն է Ֆրանսիայում։ Ֆրանսիական ազգը կանգնած է լուրջ երկընտրանքի առաջ։ Նախ, ֆրանսիական պետությունը հասցրել են մակարդակի, որ այսպես ասենք, օտար երկրացիները, արաբները կամ, չգիտեմ, սևերը, մյուսները, այսօր Ֆրանսիայում գերիշխող է։ Դրա համար Լպենի նման ինչ որ մեկը դառնում է ազգային գործիչ եւ ինքը փորձում է ֆրանսիական ազգին վերադարձնել իր պատմական ակունքներին։ Ուզած չուզած մարդկային հանրությունը գնում է Լպենի, այսպես ասած, ազատամիտ մարդիկ գնում են դեպի Մակրոնին պաշտպանել, որպեսզի Լպենը չանցնի։ Ինչու՞, որտեղ Լպեն նշանակում է Պուտին, Լպեն նշանակում է Եվրոպայի քայքայում, Լպեն նշանակում է սանկցիաների վերացում։ Տեսեք, ինչ է արել ֆրանսիական պետությունը այս վերջին 20-25 տարիների ընթացքում։ Իր այսպես կոչված դեմոկրատիան այսօր իր տունը քանդում է։ Եթե 23% Լպեն ազգայնականը կարողանում է ձայն տանել, հաստատ վաղը մյուսօր նա պարլամենտում էլ այդ ձայներն ունենալու և ուզած թե չուզած ֆրանսիական պետությունը պետք է հաշվի նստի Լպենի հետ։ Հարցը այն չի, որ եթե մենք վաղ ընդհանրապես, եթե կարողացանք ենթադրենք ավստրիական նացիոնալիստների կամ ռուսական նացիոնալիստների, ուկրաինական նացիոնալիստների հետ, եթե մենք կարողացանք հարաբերություն ունենալ, շատ լավ, ամեն, եթե մարդը սիրում է երկիրը, շատ լավ է, բայց եթե որ դու տեսնում ես, որ այդ նացիոնալիստը փողը ստանում է Կրեմլինից, ուրեմն պարզ հասկանում ես, սա պս այո։ Ու խախլում ազգային պետականության հիմքերը, բայց ինքը հետևանք է, ինչպես նշեցի, հիմա ինչպես գալիս այստեղ Հայաստան։ Չափից դուրս դեմոկրատիան, ահա որ վերելա։ Մարդիկ այսօր ցույց են տալի, որ իրենք ազգային է։ Կրեմլից փողը ստանում, ստեղացում են ազգային։ Այսինքն այդ պսևդոն ստեղ է գալի։ Ես չեմ ասում, որ դուք այսպես ասած չեք սիրում Հայաստանը, բայց այն գործողությունները, որ դուք եք ուզում անեք, Եթե ձեր մտածելակերպը, այն ինչ որ ես ասում եմ, սա իմ մտածելակերպն է։ Նույնիսկ կարող եք ինձ քարկոծել, ասել սխալ եք։ Քննադատել, այո, որովհետև դուք սինթեզաց մտքերն եք ասում։ Խնդիրը չունի։ Ոչ թե ինչ որ։ Բայց այն երբ որ Կրեմլն ասում է, գիտես ինչ, Մեդվեչուկին բռնել են արիստեղ միջոր բաներ արա, որ ունի մարդկանց ուշադրություն, դրանով չդարար հայրեն, ասել կամ ազգային։ Հետո հայրենասիրությունը, ազգասիրությունը եւ այլ, այդ մի 5 րոպեով կամ 10 րոպե։ Եվ 30 տարի մարդիկ ինչ ճանաչում են, իմ մոտ չի փոխվում ոչ մի բան։ Ինչ չեն կարա մեղադրել, որ դու 3 ուրիշ բաներ ասում ես, որ հա ուրիշ բան, որ 3-վա իմ հետ, ում հետ, որ ես քայլել եմ, այդ մարդիկ եկել են, գնացել են իշխանության մեջ են մտել եւ այլ եւ այլն, այսինքն իրենք են փոխվել, ես չեմ փոխվել։ Դու պետք է կարողանաս քո ապրած տարիներով ցույց տալ, թե դու ով ես եւ քո գաղափարներով։ Էլ եմ ասում, պարտադիր չի, որ անպայման բոլորն ասեն, թե այս ինչ քննացի բա։ Հա կարող ապուշ բաներ ասում, բայց ասածը հնարավորություն է տալի քննարկելու։ Այ երբ որ դուք բերում եք այդ դաշտ, այ եթե վաղը մյուսօր դուք այդ հնարավորությունը կունենաք, այդտեղ սեղանը կռնի, ընդդիմադիր մարդիկ կնստեն, իմ գաղափարները ինչ որ մեկը կդնես, այսպես կխաչերով կկասիացի իշխություն, ես ասում, խնդիրը չկա, այդտեղ մենք կարողանանք ունենալ մեր ձևավորված ճշմարտությունը։ Այսօր Հայաստանում մեդիա դաշտը ինքը կաղում է, ինչու, որովհետեւ պարզերվում է, որ մեդիան ինչ որ մեկի հանձնարարությունն է կատարում։ Սա է ցավալի, որ փոխարեն գետնից կյանքից կտրված թեզեր են շրջանառում, ասելով, որը իրականում չկա։ Բայց որ նայեք Ուկրաինային, տեսեք, իրենք ամբողջ աշխարհին իրանք ներքաշում են այս ամբողջ Ուկրաինայի մեջ։ Այն ինչ որ մենք պատերազմի ժամանակ մի հատ վարգանձով ունեինք, հայկական բոլոր լրատվական ծառայությունները կասեցված են, այսինքն Կրեմլը ցույց տվեց, որ ես եմ այստեղ պատերազմ վարող, միայն վարգանձով։ Իսկ Ուկրաինան բարձրացավ, հանկարծ այդտենց մեծ ռուսական կանալներ բան սրանցտեղից վերացրեք։ Իսկ իրենք մտան եթեր, Ֆրեդոմը ստեղծեց։ Եվ հիմա ամբողջ աշխարհը հարյուրավոր ռեպորտերներ գտնվում են այնտեղ, բոլորի աչքի առաջը տեղ ունեմ։ Ինչ խոսք, ամբողջովին օգտագործում են տեղեկատվական դարաշրջանի զինանոցը։ Պարոն Բաղդասարյան, եւ հաղորդման վերջում այ խոսեցինք ազգային պետությունից, թե Ֆրանսիայում ինչպես խարխլվեց դրա հիմքերը եւ այսօր պսևդո ազգայնական դեմքեր են առաջ եկել, որպեսզի ազգային պետություն իրոք լինի, հիմնավոր որն է ձեզ կարևորագույն այդ հիմքերը ազգային պետականություն ունենալու համար, որը մենք պետք է հիմնենք, որպեսզի չունենանք այդ նույն սխալները։ Ձեր հաղորդներից մեկի ժամանակ ես ասում եմ, որ պետք է ստեղծվի ազգային խորհուրդ,
Ուրեմն անկախ նրանից այդ ազգային խորհրդում կլինեն միայն ազգայիններ, կլինեն ժողովրդավարներ, թե կլինեն նույնիսկ դեմոկրատներ կամ չգիտեմ այլ կուսակցություններ, բայց այդ սա ճանապարհն է, որ պետք է սա ձևավորվի։ Հակառակ դեպքում այն ուժերը, որոնք այսօր գետնի վրա կան, այդ ի վիճակի չեն ազգային պետություն ստեղծելու։ Սա մեկ։ Երկրորդ ամենակարևորը, վերջին հաշվով մենք պետք է դուրս գանք ում շուրջ համախմբվելու գաղափարախոսությունից։ Մենք պետք է լինենք ինչի շուրջ համախմբվելու։ Գաղափարական համախմբ։ Գաղափարակ, այո, գաղափարականը պետք է լինի գաղափարախոսությունը։ Երբ որ մենք ունենում ենք այդ գաղափարախոսությունը եւ այդ գաղափարախոսության կրողները եւ գաղափարախոսությունը ընկալողները, երբ մենք երբոր կարողանում ենք գաղափարախոսությունը ընկալողներին հնարավորություն տալ, որ նաև գաղափարախոսություն տարածողներ դառնան, սա արդեն իրականում այդ ազգային խորհրդի հիմքն է դառնում։ Այսօր Հայաստանում ստեղծվել է այնպիսի իրավիճակ, որ գուցե իրականում անհրաժեշտ է այդ գործողությունները վաղ կարողան նույնիսկ ավելի վաղ կարող նույնիսկ ուշեր լինի։ Պետք է կարողանալ գաղափարախոսության շուրջ համախմբել, պետք է թողնել այն ամբիցիաները, որ ես ունեմ Թադևոսյան Կարլենի նկատմամբ, ինչու ոչ ես, ինչու Կարլենը, մենք պետք է կարողանանք այստեղից դուրս գալ։ Եթե ես պետք է կարողանամ հասկանալ Կարլենը, հետո ես, այ երբ որ սա մեզ համար դառնա կրեդո, այսինքն գաղափարախոսության նաև հիմքերից մեկը, որ ոչ թե պետք է հակադրվել միայն այն բանի համար, որ քո գաղափարները չանցան, կամ մեկը մյուսին միանալ, այլ միասին իրար հետ գործելը, միանալը, ոչ թե միանալ ինձ, գուցե միանալը նաև վտանգավոր, միասին գործել գաղափարի համար, ապրեք, բոլորը շատ հնարավոր է առանձին առանձին էլ գործեն, բայց այդ առանձին բջիջները ձևավորվեն մեկ, որովհետև առանձին առանձին գործում են, բայց ինչ որ հարց քննարկման ժամանակ համա, ну, չասենք համա, հրավիրում են այդ համագումարը, որպեսզի աշխատեն իրար հետ։ Վերջին հաշվով չի կարող այս երկիրը լինել իմ, ձեր կամ երրորդի սեպակ, այս երկիրը բոլորինս է։ Մենք պետք է կարողանանք հնարավորինս շատ մարդկանց ներգրավել այդ հավաքական խմբի մեջ, որպեսզի տարբեր հայացներ, տարբեր տեսակետներ այդ հնչեն, եւ ամենակարևորը տարբեր խմբերի շահերի արտահայտողներն էստեղ լինեն։ Իհարկե իմ ասածները կոնկրետ էսպես չի վերաբերում, որ դասակարգեր պետք է ձևավորվի, բայց խավեր, որպես այդպեսին մեր շրջապատում կան։ Ի ով ասեց, որ խոշոր բուրժուազիայի ներկայացուցիչ չպետք է լինի, այսպես ասենք, ազգային խորհրդում։ Թող ինքն էլ բուրժուազիայի շահերը ներկայացնի։ Գաղափարի առանցքի շուրջ ամենակարևորը սա է։ Ցանկացած դեպքում պետք է ունենանք այդ գաղափարը, հենց որ ունեցանք, գաղափարի շուրջ համախմբ, բայց գիտեք ինչ, այսօր մենք ունենք այդ գաղափարը, տարածում ենք այդ գաղափարները, նույնիսկ հրապարակված է, բայց ինքը գաղափարը կյանքի կոչելու ուղիները չկա։ Այև ես իմ առաջարկած տարբերակը գաղափարը կյանքի կոչելու ուղիներից մեկը ազգային խորհրդի ստեղծումն է։ Գործուն մեխանիզմներ պետք է կիրառենք, այսինքն դե եթե հիմա իրավաբաններին որ հարցնենք, իրենք տարբեր տեսակյունից, բայց ցանկացած դեպքում դրա ճանապարհը կտան։ Մեկի ճանապարհը ձեր եթերում ես ասել եմ, բայց ես շատ կուզեի, որ ինձ հակադրվեին, ասեին, չէ, այդպես հնարավոր չի, ինք աշխատանք պետք է արվի։ Սա էլ է օբյեկտիվ իրականություն։ Հայաստանում չկա այն mass-ան, այն զանգվածը, որ ինքը կարողանա գործողություններ անելու։ Ինքը շատ հեռու է քրիտիկական զանգվածից։ Ինքը ունի ազգ, ինքը ունի ազգային մենտալիտետ, բայց այդ գործողությունները կատարելու ժողովուրդ զանգված չունի։ Սա է ամբողջ խնդիրը։ Համապատասխան պատրաստվածության բաց ունենք։ Հասնենք։ Շնորհակալություն, պարոն Բաղդասարյան, սիրելի դիտողներ, մեր այսօրվա հյուրներ փաստաբան Հարություն Բաղդասարյանը, կհանդիպենք Տիրմեդիայի հաջորդ հաղորդումների ժամանակ։ Շնորհակալություն։